որ Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը՝ Ուժեղ Հայաստան կուսակցությունը, մասնակցելու է հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին։ Ինքը ինձ էլ է օգնել, շատ է օգնել, օրինակ ինձ ավտո է, փող ա տվել, ավտո եմ առել, այն չորրորդ խոխի համար փող ա տվել, Ղարաբաղ։ Եվ վարչապետի թեկնածու է առաջադրել Սամվել Կարապետյանին։ Ձեր վերաբերմունքը։ Դե նորմալ։ Ես կընդունեմ, կհարգեմ։ Ուրախ ենք, որ մասնակցում է։ Ինքը լավ է, ինքը շատ բարեգործություն անում է, ուզում եք ինքն էլ հələ մեծ ազատվի, կա, բարերար մարդ է, մեկ ոչ մի վատ բան տեսած չենք։ Ողջունում եմ բոլորի քաղաքական մոտեցումը մեր պետականության զարգացման մեջ։ Ամեն դեպքում ուրախ եմ։ Թող Սամվելն էլ գա, թող Ռուբեն Վարդանյանն էլ ազատվի գա և թող բոլորն էլ գան ու մասնակցեն մեր պետության շենացմանը։ Լսել եք Սամվել Կարապետյանի 5 տնտեսական քայլերի մասին։ Դե ես հավատում եմ։ Իրեն հավատում։ Դե որ ասում ա, անի լավ ա, վատ չի։ Կանի էլ նենց հզոր մարդ ա էլիս։ Փող ունի, բիզնեսին ունի, գաղափար ունի, շատ հնարավոր ա, որ չխանգարեն անի։ Շատ լավ ա, եթե իրա գործ սուտ չինի, մի 300 հազար աշխատատեղ ստեսի Հայաստանը կծախի։ Համաձայն։ Հո իրա գործի, համաձայն։ Դե դա շատ լավ, տենց բաներ անի շատ լավ ա։ Նորմալ ա։ Հովատում ես։ Հա, նորմալ ա։ Հովատում եմ, բա ինչ եմ անում։ Խե չեմ հովատում, Սամվել Կարապետյանը ուժեղ մարդ։